Իմ սիրելիները նայում գիտեսնեմ միացելա, թե չէ, ինչպես եք հելը մազերը, ստեսեք լավ չեմ հարդարել, հետևից ինչ լավ ա, որ սակա մոր տեսնում ա, ինչպես եք, ես գնացել էի խանութ, մի քիչ առևտուր ունեի, արեցի հիմա եկել եմ, հասնեմ տուն, կկիսվեմ ձեզ հետ իմ առևտրով, լավ, փոքրիկ առևտր եմ արել մտերային, ահա հիմա բացեմ դուրը, հետո կմիանամ ձեզ։ Սիրելիներս, ես բարձրացա վերև, ուզում եմ ցույց տալ այսօր ինչ եմ պատրաստելու, ուրեմն նախորդ անգամ գնել է եսպիսի մինտայի ձկան ֆիլե, փապկամիսը, տեսեք, ահա, կփորձեմ, ուզում եմ անկեղծ ասած ջեռոցում պատրաստել, այս հարևանը մեզ արդեն, չգիտեմ, զայրացնում, ամբողջ օրը այս դրելի ձայնն է, ժողովուրդ ջան, ուրեմ սա կանեմ և անելու եմ կարտոֆիլի հյուս, անպայման կկիսվեմ, գիտեմ կարտոֆիլի հյուս բոլորս էլ պատրաստում ենք, չգիտեմ հեծանիվ չեմ հայտնաբերելու ձեզ համար, բայց կկիսվեմ այնուամենայնիվ, գուցե դուք էլ ասեք, թե դուք ինչ տարբերակով եք անում, ես էլ իմ տարբերակը ցույց կտամ, հա, իջա գնացի, այսպիսի թթվասեր գնեցի, տղայիս համար ինքը հիմա այդ լոշիկները շատ է բերում, պիցա է ուտում անընդհատ, այս երշիկը բերեցի, լավ երշիկ է, տեսեք, ինչ է կոչվում, բեկոն, բեկոն, բայց սա կարծեմ աթենքինն է, չգիտեմ բեկոնինն է, հա, գնել եմ, չեմ էլ իմացել ինչ եմ գնել, հիմա, հետո գնեցի լավաշ, երկու հատ լավաշ եմ գնել, իդեպ պարմայի լավաշը և մատնաքաշը, ինձ հաստատ վստահեցրել եմ, որ թթխմորով է, ոչ թե դրոժով, ես դրոժ ընդհանրապես չեմ օգտագործում, նաև խորհուրդ կտամ այն մարդկանց, ովքեր ունեն ցավոք, ցավով եմ ասում, աստված մի արասցե, երանի չլինեն այդպիսի մարդիկ, եթե ունեն քաղց կեղ կամ քաղց կեղածին բջիջներ կա օրգանիզմում, որոնք դեռ չեն հասունացել, բայց կարող են հասունանալ, ապա զերծ մնացեք, ուրեմն խմորիչից, որովհետև խմորիչը ինքը հենց սունկ է, իսկ քաղց կեղածին բջիջները և քաղց կեղը ինքը այդ գոյացությունը ինքը սունկ է, սիրելիներս, և ինքը շատ արագ սնվում է, դրա համար էլ ես աշխատում եմ նման, գուցե ես փառք Աստծո խոնարհումս իմ արարչին չունեմ նման խնդիր, բայց չես կարող ասել, թե այդ բջիջը մի օր գուցե, չգիտեմ, դուրս կգա կամ Աստված մի արասե, որ դուրս գա, բայց ապահովությունը լավ բան է, Աստված մի արասե, էլի եմ ասում, ահա, սա էր այսօր, և կարտոֆիլ էի ուրեմն գնել, դրել եմ գետնին, այսպես սիրելիներս, հիմա ես մի հատ սուրճ դնեմ ինձ համար, ասեք թեքե մինք ոյմ, ահա, հիմա մի հատ ինձ համար սուրճ եմ արագ պատրաստում, մատիտն էլ հավաքվում է անընդհատ աչքիս կողքերում, ձեզ մոտ էլ է լինում, ինձ մոտ անընդհատ մատիտը աղջիկներին եմ ասում, տղաներ մասին չի խոսքս, հիմա սրանք էլ արագ կհավաքեմ, և այս ծաղիկն էլ չգիտեմ, ժողովուրդ ջան, կաճի, չի աճի, տեսեք, տեսեք ոնց է ինքը թորում էլ, տեսեք, սա վարդագույնը, չգիտեմ, երևում է թե չէ, կոկոմները այդպես էլ չհասունացան, հա, ինձ գրել էիք, գիտեմ, սիրելիներս գրել էիք, տեսեք, սա էլ էսպես, մեկը բացվեց, սրանք էլ չեն բացվում, սրանք չորացել են, սա էլ չորացավ, էստեղ ես չորացած, տեսեք, ես տերևներներ են չորանում, ջրում եմ, խնամում եմ, հետները խոսում եմ, բայց որոշ մարդկանց նման չեն լսում, կան չէ մարդիկ, որ լավ բան ես ասում, ուրեմն հետ չեմ մոռանում, որ նոր էի ալիքս այս թեմայով սկսեցի խոսել, ոգեղենության մասին, երբ սկսեցի խոսել, չգիտեմ ով էր, մի հատ աղջիկ էր, կին էր, աղջիկ էր, չգիտեմ ով էր, հա, ինձ գրել էր, փախար, հա, ուշքս գնաց էր, ասում Աստված ջան, մարդ էլ խոսի հայկականությունից, տեսնես ով էր, գուցե,
Գուցե հայ չէր, գուցե ազգությամբ իսկապես հայ չէր, ոչ թե հայեր հայ չէր, այլ գուցե հարևան այն ողորմելի պետությունից էր, չգիտեմ։ Այսպես սիրելներս, դրսից դեռ նորություններ չունեմ քույրիկիցս, երեք արդեն իրենք էլ շատ զայրացած էին, ասում էին հոգնել ենք արդեն, մի հարցի լուծում տամ վերջանա գնա, այնտեղից չեն կարողանում այստեղ գալ, այդքան էլ հեշտ չի գալը հիմա երեք երեխաների հետ, բավական դժվար է, հա, ընտանիք, չգիտեմ, դժվար է, մի խոսքով ինչ ասեմ, Աստված աշխարհին խաղաղություն տա, մենք էլ հուսանք, հավատանք, որ ամեն բան լավ է լինելու, մենք պետք է պարզապես ձեռք մեկնենք մեր ծնողին, Հայաստան աշխարհին, աշխարում մենք ըստ հաշվարկի, ճապոնացի մի մասնագետի հաշվարկի, որը կնունքներով է հաշվել հայերի քանակը, 40 միլիոն հայ ենք կազմում աշխարում, եկեղեցու հաշվարկներով, տարբեր երկրների կնունքներով, պատկերացնում եք, մենք 40 միլիոն ենք, դե ինչքան էլ ծպտված ենք, չեմ կարող ասել, կարելի ասել, որ Թուրքիայի մեծ մասը ծպտված հայեր են, արտասահմանում ապրող հայեր կան, ովքեր չգիտեն իրենց ինքնությունը, ինչ որ մի բան լսել են եւ քնած են կարտնանան նրանք, ես վստահ եմ, եւ կծնվի նրանց մեջ այդ հայկականությունը, ուզում եի ասել, որ թեկուզ այս արթուն 5-6 միլիոնն էլ որ կանք Հայաստանի հայերի հետ եւ դրսի հայերի հետ, եթե ամեն մեկս մեր հայրենիքի համար մի գործ անենք, հա, տեսեք, մեկը ծնկած տեղից բարձրացնի, մի քանիսը, մի խումբը տեսնի, որտեղ վերքեր ունի, սպեղանի դնի, մի մասը զբաղվի ծնողի ողնաշարով, այսինքն, եթե մենք համախմբվենք, անենք այսպիսի աշխատանք մեր հայրենիքի հետ, դուք պատկերացնում եք, մենք ինչ ենք լինելու։ Մենք հզորագույն հայ ենք լինելու եւ ապրելու ենք մեր նախնիների Հայաստան աշխարում, մեր աշխարում անհոգ աստվածային կյանքով, սիրելիներս, այնպես որ եկեք իսկապես սիրենք, իսկապես արթնանանք, որովհետեւ տեսեք, հարևանն արդեն արթնացել է, ահա, սկսեցին, ասեցին մածունը հայկական չէ, ասեցին պատահականությունը, իբր պատահական, այն քունգ-ֆու պանդայի մուլտիկը նայել եք, այնտեղ որ ասում է, հա, սլուչայնստի, նի սլուչայնի, պատահականությունները պատահական չեն, այսինքն ամեն ինչ ծրագրավորված է, սիրելիներս, տեսեք, հիմա Կոմիտասին վերագրում եմ որպես թուրք, կամ պարսիկ էին ասում, չգիտեմ, Սայատնովան ասում էին պարսիկ է, այսինքն տարվում է հստակ աշխատանք մեր մեծերի վերաբերյալ, որպիսի մեր մեծերին վերանվանեն, վերափոխեն, իսկ մենք ոչինչ չենք անում դրա համար, դրա համար էլ կցանկանամ, որ դուք ձեր ընտանիքներում, ձեր երեխաներին շատ դնեք Կոմիտաս, դնեք Սայատնովա, պատմեք, բացատրեք, եւ այսօր մի հետաքրքիր գիրք էր ուրեմն մտքովս անցել, հեղինակին եմ ուզում հիշել, Հայկ Խաչատրյանն է գրել, չեմ կարողամ, կճշտեմ, ես ձեզ կասեմ, Վանատուրը, այ հիմա կճշտեմ եւ ձեզ կասեմ, քանի որ այստեղ ունեմ նաեւ պլանշետ, հիմա պլանշետի վրա ես մի ռոպե, ինձ չկորցնեմ կադրից, հիմա մեկ վարկյան ես կնայեմ, ուրեմն Վանատուրը, կարդացեք ձեր երեխաների համար, սիրելիներս, մի վարկյան, հիմա ես գտնեմ, միանամ։ Ուրեմ սիրելիներս, 10 րոպե ես փնտրում եմ, հեղինակին պաստորեն ես ճիշտ է հիշում, Հայկ Խաչատրյանը, որը գրել է նաև Տիգրան Մեծը, գրել է Սոսյաց Անտառը, հիանալի հայագետ է Հայկ Խաչատրյանը, կարող եք ձեր երեխաների համար գտնել այս գիրքը, ես հիմա ցույց տամ գիրքը, այսպիսի տեսք ունի, ես երկու անգամ կարդացել եմ, պարզապես ասի հանկարծ չսխալվեմ հեղինակին, էլի, կարդացեք
Ani քաղաքի մասին է, Վանատուրը դա նախ Վանատուր բառը նշանակում է հյուրընկալը Աստված, ինչպես օրինակ Նավասարդը մեր նոր տարվա ամանորի Աստվածն էր, այդպես էլ ուրեմն Վանատուրը հյուրընկալության Աստվածն է լինում, հա ով տեղ է տալիս, հյուրընկալում է, եւ այստեղ Վանատուրը ներկայացնում է հայի իմաստուն, հա, այդ ամեն ինչի տակից դուրս գալու հմտությունները, խելքը շատ կուզեմ, որ ձեր երեխաները ընթերցեն դա, սիրելիներս, կամ դուք ընթերցեք ձեր երեխաների համար, կգրեք Հայկ Խաչատրյան Վանատուր, որովհետև ամբողջ Google-ում բերում է ռեստորան Վանատուր, ճաշատեսակ ռեստորան Վանատուրից, չգիտեմ, ինչքան կաֆե ու ռեստորան կար Վանատուր անունով, բոլորը բերեց։ Մեկ էլ բերում էր Դանիել Վարուժանի Վանատուրը, բայց դա կապ չունի իհարկե սրա հետ, գտեք Հայկ Խաչատրյանի Վանատուրը և կարդացեք ձեր երեխաների համար, տեսնեմ ով է մեր դուռը թակում։ Ուրեմն տղաս եկավ, չէի զգուշացրել, որ հաց չբերի, առևտուր է անում միշտ, որ իրեն ուտելու փող ենք տալիս, ամեն օր սնվելու գումար ենք տալիս, ինքը այդ գումարը ծախսում է տան համար առևտուր է անում, ուրեմն հացա մի հատ բերել իմ տղան, մի հատ մեծ մատնակաշ, օ, տեսեք, պաղ-պաղակ է բերել, մայոժիկ է, ես մայոժիկ որ, մայոժիկ են գրել, մայոժնի, անկախ ամեն ինչից սկսում ես թլորխոս է, Եվ այստեղ էլի երկու հատ պաղպաղակ է և իր այս հացիկներն է բերել, որ մեջը հա աջարական խաչապուրու այս լոշիկն է բերել, իր համար պիցա պատրաստ եմ, այսպես սիրելիներս, հիմա ես տղայիս համար հացքը պատրաստ եմ և ուրեմն ձուկը և հյոսը կարտոֆիլի պատրաստելուց անպայման ձեզ հետ կկիսվեմ։ Դե ինձ սիրելիներս, արդեն երեկո անժամը հինգն է լինում և ես պատրաստում եմ մեր ընթրիքը, դեռ ամուսինս չի եկել, ունեմ այսպիսի երեք մինտայի պապկամիս, ֆիլե, առաջին անգամն եմ պատրաստում, իմ իմպրովիզն է, չգիտեմ, և անկեղծ ասած չեմ սիրում տապակել ձուկը, այդ հոտը, որ տարածվում է ամբողջ շենքում, բնակարանում, դրա համար որոշեցի չտապակել, նաև առողջության համար լավ չէ, և կդնեմ վաղովան, ուրեմն վառարանի մեջ, հիմա կանենք աղ, այսպես, կանեմ աղ, կավելացնեմ կարմիր քայինի պղպեղ, քանի որ ես էլ ամուսինս էլ մի քիչ կծու սիրում ենք, շատ չէ, բայց մի փոքր համի համար շատ սիրում ենք, կարտոֆիլը արդեն խաշվում է, սիրելիներս, հենց պատրաստ լինի անպայման ձեզ հետ կկիսվեմ, ինչպես եմ պատրաստում խյոսը, շատերիդ նման, հետո կանեմ իմ սև պղպեղը, որի ես շատ եմ սիրում, դեպ սա կարելի է նաև առանձին գնել այս պղպեղների հավաքածում, այսպես լեցնել իր աղացի մեջ ու աղաց, սա մեկ, հիմա շրջենք հակառակ ուղղությամբ էլ նույնը անենք, այսպես, հակառակ ուղղությամբ էլ աղ համեմունքներ նույնությամբ, ձուկը աղ սիրում է, բայց չափը պետք է իմանալ, որպեսզի շատ աղի չլինի, որտեղ վտանգավոր է, հետո ձկան հետ չես կարող որևէ բան, հա, ինպես անել, որ այդ ավիությունը կորի, այսօր գարնան առաջին օրն է, սիրելիներս, շնորհավորում եմ բոլորիդ, թող գարունները միշտ բարի լինեն, աստով լինեն, օրհնված լինեն, խաղաղ լինեն, չենք ուզում պատերազմ, ես չեմ
պատկերացնում մի սթափ ուղեղով մարդու, ով ես կյանքում կցանկանա պատերազմ, ես չեմ պատկերացնում, ամ մահե դա մեր երեխաների կորուսն է, մեր զավակների, բայց մենք պետք է ես լինենք մաքսիմալ զգոն, արթնանալ է պետք, սիրելիներս, ես թմրազությունը հանգիստ արխայնացած մեզ թվում է, թե մեր հետ ոչինչ չի լինելու, լինի էլ չլինի էլ մենք պետք է արթուն լինենք, հատկապես որ գիտենք ունենք այսքան մեր կողքերը անբարո թշնամիներ, եւ ուրեմն ավելացնում եմ այստեղ կարակ, տեսեք, փոքրիկ կարակ եմ վերցնում, ահա, այսպես, ահա, վերջ, հիմա կդնեմ ջեռոց, թող իր այսպես իր ջերմությամբ, գուցե մի փոքր ջուր ավելացնեմ, շատ քիչ, կզգամ ես ընթացքում, եթե հարկ լինի, կբացեմ մի փոքր ջուր կավելացնեմ, հիմա սա տեղադրեմ և վերադառնամ։ Այսպես սիրելիներս, ձուկը գնաց վառարան, կարտոֆիլը դեռ եփում է, ես էլ ասի միանամ ձեզ, մի քիչ միասին զրուցենք, սա ուղեմ մի փոքր, ես ամբողջությամբ Երևան, այսպես, անկեղծ ասած մտքիս ինչ եկավ, հիշեցի Արցախյան երկրորդ պատերազմի ժամանակ, չգիտեմ ով էր արել այս արտահայտությունը, բայց հիանալի արտահայտություն էր և հիանալի միտք էր արտահայտել, կարելի ասել, և այն ժամանակ այս մտքի երրորդ կետի վրա դեռ խորհում էինք, ուրեմն ինչպիսի միտք էր դա, կարծեմ էլի Հայկ Կիրակոսյանն էր, եթե չեմ սխալվում, ասաց որ 15 թվականին, 15-ից 21 թվականը, երբ Ռուսաստանը օգնեց հարևան մեր պետությանը ձեռնամուխ լինել ցեղասպանությանը, իսկ դուք գիտեք, որ այն կազմակերպել են ուրեմն հրյաների ծրագրով, հրյաները, անգլիացիները փոխանցել են գերմանացիներին, գերմանացիները թուրքերի ձեռքով դա իրականացրին և զերծ չմնաց նաև Ռուսաստանը, վաճառելով մեր հողերը, իհարկե պատմությունը դուրս է գալիս արդեն ջրի երես, և ինչ տեղի ունեցավ, ես հիմա դրան էլ կանրադառնամ, ինձ մի հատ մի ռուս հոգևորական էր գրել, և ինչ եղավ, դրանից հետո ցարական Ռուսաստանը տապալվեց, ինքներդ էլ հիմա կանցկացնեք համեմատությունների մասացի մեջ, առաջին Արցախյան պատերազմի պատերազմից հետո փլուզվեց կոմունիստական Ռուսաստանը, կոմունիզմը, և երկրորդ Արցախյան պատերազմից հետո ասում էինք հետո ինչ է լինելու, և բազմակետեր ոչ ոք չէր պատկերացնում, և ահա խնդրեմ, Ռուսաստանը նորից կանգնած է այնպիսի մի անդունդի եզրին, իհարկե մենք պետք է ձեռնպահ մնանք, մենք դեմ ենք պատերազմին, բայց այս դեպքում ավելի լավ է մեր ժողովուրդը և մեր կառավարությունը ձեռնպահ մնանք, և ես հիշեցի հին օրերի երգը ֆիլմից մի հիանալի արտահայտություն, որն անում է մեր շատ սիրելի Մհեր Մկրտչյանը, երբ ասում է, ինձ չկպնես, Աստծուն կասեմ, սա իսկապես այդ դեպքն է սիրելիներս, դուք զգում եք, երբ ամեն անգամ և բոլոր ժամանակներում, եթե դուք տեսնեք, որ կարթակ պատմությունը, երբ հռոմեացիները, պարսիկները, մոնղոլները որևէ քայլ էին անում հայերի հանդեպ, հաջորդը լինում էր նրանց կործանումը, և այսպես էլ մեր օրերում, երբ փորձում են հային դիպչել, ես հենց այնպես չի, որ ասում եմ, որ մենք աստվածային ազգ ենք, որ մենք աստվածատուր ազգ ենք, որ մենք ենք ընտրյալը սիրելիներս, սա հենց այնպես ես չեմ ասում, այս
Եվ գալիս ես այս եզրահանգման տարիների ընթացքում, երբ կարդում ես պատմությունդ, երբ լուսանցքներ ես այսպես գծում ենտեղ առանձնացնում ես այս իրադարձությունները և համեմատում ես, հա, և գալիս ես իսկապես այն եզրահանգման, որ Հայաստանը աշխարի սիրտն է, որ Հայաստանն աշխարի պորտն է, չի կարելի մեզ դիպչել, իսկապես չի կարելի, որովհետև Աստծո զայրույթը բարձրացնում են։ Մենք մշակ ազգ ենք, մենք զարգանալու մեծ հակում ունենք, հա, ոնց հասեմ, որ ավելի ճիշտ հաստացվի, մենք մտածող ազգ ենք, մենք մտածող, արարող, ստեղծող, շինարար, գրող, հա, մենք այնպիսի մեծերի ենք տվել, այս մի փոքր մի բուր ազգ ենք, բայց մեր ազգի 80%-ը գիտնականում, մեծանում մարդկանց է տվել։ Սա պարադոքս կարելի է համարել, սիրելներս, մյուս մեծ ազգերի համեմատ։ Ես պետք է ասեմ, որ դեռ սովետական տարիներին, ուրեմն եզերանավերի այդ շինարարության մեջ շատ-շատ հայեր են եղել, և առաջինը տիեզերանավ, որ գծել է, ստեղծել է, այդ ամեն ինչը հայ է եղել, ռուսները անմիջապես իրենցով են անում, և ասում են, սա ռուս է, սա ռուս է, և այսպես բոլորը ռուսացան։ Եվ ինչ էի ուզում նաև ասել, սիրենել, սա հիմա արդեն մտքիս եկավ, եթե ես լինեի մշակույթի նախարար, իհարկե Աստված մի արած է, որովհետև ես պետք է աշխատես այնպիսի մարդկանց հետ, ովքեր սրտացավ են երկրիդ համար, և քո ծրագրերը կիրագործեն, իսկ ծրագրերը պետք է լինեն խելքին մոտ ծրագրեր, և ոչ թե խելքից դուրս։ Հիմա տեսեք, թող չվիրավորվեն այն հայերը, ում ասենք, ովքեր մտնում են իմ այս ասացի մեջ, չվիրավորվեք սիրելիներս, բոլորովին վիրավորելու միտումով չեմ ասում, բայց պետք է մաքրենք մեր մեջից թուրքացակում ազգանունները, թուրքացակում, տեսեք, ունենք Ղարագյոզյան, սա ինչ ազգանուն է, ավելի գեղեցիկ չի հնչում մեր Սևաչերյանը, հա, կամ, չգիտեմ, ենտեղ Վարժան, կներես, քո ազգանունը պիտի ասեմ, Քեշիշյան, Տեշտերյան, հա, շատ-շատ ազգանուններ ունենք, որ թուրքական ծագում ունեն, ու մենք չենք հասկան, վերցրել են թուրքական բառից, հա, որտև իսկապես դրանք թուրքական են, և արմատապես, և ծագումով դրանք թուրքմենական, ոչ թե թուրքական, այլ թուրքմենական, թուրքմետ մոնղոլական, այդ կողմերից, թաթարական ազգանուններ են, որոնք չգիտես ինչի մեր հայերը, այսինքն այդ 15 թվի այդ ընկած հատվածում, ուրեմն, որպիսի իրենց չվնասեն, ստիպված վերցրել են այս ազգանունները և դարձրել են, այդ յանը դրել են, չեմ հասկանում, թե ինչի հետագայում դա չի փոխվել, հա, եկեք մեր ազգանուններից վերացնենք այդ օվերը, ով, Պետրոսով, Առությունով, չգիտեմ ինչո, Սարկիս ով, հարգրեն ես, այդ ովը ոչ մի տիեզերական նշանակություն չունի, իսկ այյանը դու գիտեք, գոյություն ունի իմ և յան, սկիզբ և վերջ, հավերժություններն են, և մենք այդ հավերժության մի մասն ենք, երկրորդ կեսն ենք, ինի մյուսն ենք, կին և տղամարդը, հա, ենպես որ եթե ես լինեի մշակույթի նախարար, ապա առաջին հերթին կփոխեի թուրքացակում ազգանունները, որպեսի մաքրվեր մեր երկիրը թուրքական որև է, այսպես ասաց, թեկուզ որև է փոքր բեկորից էլ, որ մենք ազատվեինք, և մեր գյուղերի անունները, թուրքացակում, այդ ինչքան ես,
Boșecă echelen, merg iugere în stelen, inci anul nas să te ce îndrea, dar din ce iară sunt arămci pohăți ghet anul nere. Ies mi încheruhi une, eci mi ați nițer, eci mi ați ni agavnat un ghiuhițer, imu s-a lăgat în cheruhi ner. Ies amen în cam, iați muncovei, ghiuhe anul talis, agavnat un. Sen zic încan gheretic anul ner cam vor care lie, mer hai ca cană noriți verăstin hane, barțrațnel, pohelez, turca canul sună, e veto șat ciura hana corez, ceana parnele bațele Hayastan Turcia, vor vete vima, camați camați că porțen Hayastan darțnel Germania. De ce ghicihan? Eu tot miram turc ca înter. E vestă vel că gan. Ուրեմն մենք էստեղ մեր ժողովուրդը տեղյակ չէ, որ կարելի է գալ, որ կարելի է տեղում հայկական բնաշխարով բժշկվել, բուժվել, թուրք է ընտեղից էստեղ գիտի։ Եվ ասում է գալու եմ Հայաստան բուժվելու։ Կարելի են մեր ռեսուրսներից օգտվել, ընտեղից օգտվեցին հերիք չէ, հիմա էլ գալիս են սակուտեն, սա լավ բան չէ սիրելիներս։ Եվ եթե հնարավոր է, ես խնդրում եմ մի գնացեք այդ երկիր, ես չեմ գնացել։ Ես չեմ գնացել, ես առայժմ սիրտ չեմ անում, ես չեմ կարող տեսնել իմ բնակավայրեր ընդեղ այդպես ավեր վիճակում, Աստծո կամոք դրանք վերադառնալու են մեզ, և այն ժամանակ ես սիրտ կանեմ գնալու իմ հայրենիք, իմ երկիր գտնելու, իմ նախնիների մուշ քաղաքը, Բայազետը, Սուրբ Կարապետ վանքը, ես նաև խոստացել եմ Գուրգեն Մահարի վեպի հիման վրա վանում կա Հարսի և Փեսայի եկեղեցի սար, որի վրա կա նաև եկեղեցի, ես խոստացել եմ, որ պետք է գնամ ընտեղ Հակոբ աղայի աղջկա համար մոմ վառելու Սաթենիկի, թող Աստված իմ ուխտնի կատարածի, ես իսկապես, որ նպատակ ունեմ, ես չգիտեմ, վանքը կա թե չէ, բայց վստահ եմ, որ սարը կլինի։ Մի խոսքով սիրելիներս, պետք է մեր մեջից հանենք, պոկենք այդ թուրքականությունը, ինչը որ թուրքական է, ես ասում եմ, ինչը որ մերն է, մերն է, ինչը որ մերը չէ, մերը չէ, մերը մենք զգում ենք մեր գագաթից։ Հա, երբ ամբողջ մարմնովը տանցնում է հոսանք, ինչու ես երբ գնում եմ Մոսկվա, իմ մեջ ոչ մի հոսանք չի անցնում, հա, ինչու երբ ես խոսում եմ Արևմտյան Հայաստանի մասին, իմ ամբողջ մարմինս հոսանքապատվում է, որովհետև դա իմն է, դա ես զգում եմ, հա, ես իմ յուրականչուր բջիջով եմ զգում այդ քաղաքները, սիրելիներս, մի խոսքով, սա է ուզում, հիմա տեսնեմ ընդեր ինչ է կատարվում, միասին շարունակենք։ Ահա սիրելիներս, ուրեմն կարտոֆիլը ես արդեն տրորեցի, ճզմեցի, հա, ինչ ենք ասում, ահա, դարձեցի այսպիսի խյուս, տեսեք, բոլորը դել իմ նման եք անում, դրա համար էլ ես այդ պահը չեմ նկարել, ու քանի որ սա ուտելու է տղաս և ամուսինս, ես այստեղ ավելացնում եմ մի լավ մեծ կտոր կարակ, որովհետև իմ տղան առանց այն էլ անսնունդ է, որպեսի մի քիչ սնունդ ունեն, ես կավելացնեմ, անպայման ավելացնում եմ միշտ կարակ, կարակը հալվելուց հետո ավելացնելու եմ, թթվասեր, մարդկը ավելացնում է կաթ, ես ավելացնում եմ թթվասեր, իմ թթվասերը, կովիկը, մեր հայկական, հիմա, կարակը թող պարտադիր հալվի, որովհետև սարն ու տակ իրար հետ, վստահեմ, վերջ, չգիտեմ, ինձ ստացվեց այսօրվային տեզանյութը, ոնց ստացվեց սիրելիներս, հարազատներից առայժմ ոչ մի տեղեկություն չունեմ, մեկ ընդմեջ քույրիկս էսպես կծկտուր գրում է, որ դեռ ռմբակոծում են, որ հոգնել են արդեն, տուն են ուզում,
գնալ, չնայած իրենց տեղը ապահով տեղ է, ամեն բան իրենք ունեն, ամեն ինչով ապահովված են, բայց դե մարդիկ իրենց տուն են ուզում գնալ. Գիտեմ վերջին չա լինելու ժողովուրդ ջան, բայց մի բան գիտեմ, որ մենք պիտի սթափվենք և հիանալի ավարտ ենք ունենալու. Ահա, հիմա ավելացնում եմ թթվասերը, բավականին շատ եմ ավելացնում, ասեմ, մարդիկ կան կաթն չի անում, կամ սերուցք են անում, հա, հեղուկ, ցածր տոկոսայնություն ունեցող սերուցք են անում, ես սերուցք չեմ անում. Ստացվում է շատ փափուկ, շատ այսպես պերանում հալչող, համեղ, աղը նախապես արդեն ջրի մեջ արել էի, դրա համար էլ այստեղ աղ չեմ ավելացնում, սովորաբար կարտոֆիլին միշտ նախապես աղը ջրին եմ ավելացնում, որպես ինք հենց էտ աղը ջրով էլ եպվի, տրորում ենք այնքան, մինչև որ թթվասերը լուծվի կարտոֆիլի հետ, դառնա միասեր կարտոֆիլային զանգված, մեջը չեմ ավելացնում ոչ կանաչի, ոչ կարմիր պղպեղ, մերոնք չեն ուտում այդպիսի գունավոր, գունային, շատ կամակոր են ասեմ ուտելու մեջ, հատկապես տղաս, հիմա ամուսնուս բերել եմ նրան, որ եթե ասում եմ համեղը ինքը ուտում է, փորձում է կոնե, մի ժամանակ նույնիսկ չեր էլ փորձում, ասում էր չեմ ուտում, չեմ ուտի, ես դա կյանքում չեմ ուտի, վերջ սիրելին էլ ստացվեց այսպիսի փափուկ գեղեցիկ համասեր, վերջ, հիմա սա կմաքրեմ, կդնեմ ջրի տակ, կհանեմ ձուկ արդեն պատրաստ է, ձուկն անջատել եմ, վերջ, հիմա գեղեցիկ կդնեմ ափսեի մեջ և ձեզ կհրամցնեմ, խնդրեմ, սա էր մեր ձուկը, դե իրենք փոքրիկ կտորներ էին և բարակ էին, դրա համար լսպես մի քիչ քաշվել են, բայց հոգ չէ, հիմա դնեմ ափսեի մեջ, տեղափոխ եմ ափսեի մեջ, այսպես, տեղափոխ եմ ափսեի մեջ, վերջ, պատրաստ է մեր այսօրվա ընթրիքը, այսպիսի ընթրիք ունեցանք սիրելիներս, մեզ բարի ախորժակ, կարտոֆիլը ես չեմ ուտելու, կարտոֆիլը կտամ տղայիս, ես միայն կուտեմ ձուկը և վերջ, սա էլ այսպես, հիմա պտտեմ իմ կողմ և շարունակենք հրաժեշտ տամ ձեզ, ձեզ մաղթեմ լավ օր և անջատեմ. Դե ինձ սիրելիներս, այսօր երևի այսքանը, չգիտեմ երկար ստացվեց, կարծ ստացվեց, ինչպես ստացվեց, նորից մեկ անգամ շնորհավորում եմ ձեր բոլորի գարնան առաջին օրը, ցրթող ձեր կյանքում երբեք չպակասեն գարունները, միշտ մնաք որպես գարուն, որ տարիքում էլ որ լինեք, մարդու ամենագեղեցիկ տարիքը դա գարունն է, պահեք ձեր գարուն հոգին ձեր մեջ, կլինեք նույնիսկ 100 տարեկան, թող ձեր հոգին լինի գարուն, գարնան նման ծաղկող, հանենք մեր մեջից վատը, չարախոսությունը, բամբասանքը, ատելությունը, նախանձը, ապրենք միայն սիրով սիրելիներս, որովհետև եթե մենք այսօր չհամախմբվենք, եթե մենք այսօր չդառնանք մի սիրտ, մի սեր, մենք տանուլ կտանք և մեր տեսակը, և մեր հայրենիքը, և այն հզորը, որ այն հզոր անցյալը, այն զորեղ անցյալը, որ ունեինք և այն ապագան, որ գալու է դեռ։ Սիրենք իրար սիրելիներս, ես էլ ձեզ մաղթում եմ աստվածային օր, գեղեցիկ, ծաղիկներով, գունագեղ, լուսավոր, թող կանաչը շատ լինի այդտեղ, թող ճերմակը շատ լինի այդտեղ,
Ապրենք Աստծով, սիրելիներս, եւ սիրենք իրար։ Չմոռանալով, ով ենք մենք, չմոռանալով մեր արմատները, որ մենք հայ ենք, հայը եղել է, կա եւ լինելու է։ Եվ ինչպես ասում է մեր մեծ Բանաստեղծը, եթե ողջ աշխարհն էլ դառնա գերեզման, միակ ծաղիկը հայն է դնելու։ Աստված պահապան բոլորիս, Աստված խաղաղություն թող բերի, մնանք Աստծով, ես էլ ձեզ ասում եմ, ձեզ հետ էր Սեդան, սիրով։